Չունիսկերի պատգամավորներ և հրավիրաններ, այսօր մենք խոսենք Կարենցյան Հայաստանի Հանրապետության Կիրոր Խմարման առաջին լիակումար ռիսկի նահանգության ներկա գտնվելու համար։ Մեզ հիմոտ արդեն ավանդույթ դարձած է Արևմտյան Հայաստանի բոլոր միջոցառումները սկսի Արևմտյան Հայաստանի Հանրապետության ներքո, այն է սարքի լավ։ Պատարի թափ ոտքի կանգնի խոտնդած կատարելու օրենքը։ Կընտրեմ մեզի առցանց միանալ նաև մեր ինտերվյուը։ Հուժանակեն, ժողկեն, ժովեն, երկեն, մրշով, աշկեն, պատեն։ Հուժանակեն, ժողկեն, ժովեն, երկեն, մրշով, աշկեն, պատեն։ Շուրտակ ուզեն, ճնջեն մեզի, զարդի նարով մերնին տեզի։ Շուրտակ ուզեն, ճնջեն մեզի, Zartina o merintezi, Kaj mășeți, anum zalo, O darie tine n-am gavo. Kaj mășeți, anum zalo, O darie tine n-am gavo. Azi turtin, ar gătalo, Zartina o merintezi, Անցավ տուրքին, վարկը տարով, զարդի լավ մերնին քեզի։ Ինչ անից են խուժան աշկին, որս վարնեց մեր կապոյին։ Ինչ անից են խուժան աշկին, որս վարնեց մեր կապոյին։ Մեր խուժ ծողեց օրորոցին, Zarti na o mernim kezi, mer ustovec o lorozin, Zarti na o mernim kezi. Այնուհետև խոսքը կփոխանցեմ ազգային ժողովի ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգին Մերի Հարությունյանը։ Բարև ձեզ, մեծարդու պարոն նախագահ, Մեծանուն Տիգին վարչապետ, հարգելի պատգամավորներ և հյուրեր։ Մեզ համար ծանրագույն պայմաններում մենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության ընտրական հանձնաժողովը կարողացավ անցկացնել ժողովրդավարության չափանիշներին հարիր ընտրություններ և այստեղ հավաքվածները այս հանդիպման Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի երրորդ գումարման լիակումար նիստի պատգամավորներ, որոնք մեկ տարվա ընտրական ոգնթացներով անցնելով հաստատեցին իրենց կամքը կայացնելու և ամրապնդելու պատգամավորական բարձր դիրքը և պատիվ ունենալու ծառայելու մեր ժողովրդին։ Շնորհավորում եմ մեզ բոլորի այս պատվին արժանանալու համար։ Ընտրական հանձնաժողովի հաշվետվությունը ընթացեց։ Այժմ ողջունի խոսքով հանդես կգա ազգային ժողովի ամենատարեց պատգամավոր պարոն Բրեժ Աբրահամյանը։ Պարոն Բրեժ, գալի մեջ է։ Այո։ Մենք ձեզի կլսենք։ Ես ձեզի պատգամավորներ, ես ձեզի եսպայրներ և ծույլներ։ Շնորհանանք մեր հարգելի Ենստյալների առանց որոնք չէին կրնալ շարունակել մեր պայքարի անուններ և թույն Արևմտյան Հայաստանի ապագայում։ Երկիչ հիշած իմ պաշտոնավորման երկրում ծանկեցին ավանդության, բայց ես դեր ծանկություն ունիմ շնորհակալություն և իրականացնելու երրորդ ծանկետինատեր այս տարի շվացմեր Արևմտյան Հայաստանին տրոշիներ կապված հայրենասիրական և կրոնական հարարող
կինների մենք ունեցանք նաև շարք միայլ, ձերկ պեմուններ և հաջողություններ երևս։ Ընդանուր անմանք մենք ունեցանք կարանսուրային հայցեր և մեր ընդանուր անմանք մենք ունեցանք կարանսուրային և կարավարանման տարիներու ընդացքի մենք ունեցանք համանձայի նադիրներ, որում մասին համապարվակ նրկասուցիչ չենք կարակա իմ խորուրդին։ Մենք գյանգեցնին մանուստեցինք անդիմ հայերուներ ըշատ սանվատ։ Տշխասպանություն զոհերու կիշադակի բացերով բատուրում ուսարձար, որն նրկա են կարակական և խոսմական իշխանություններում։ Նրկա ծուչիչներ ընդիմ կաղակապետ պարով ժան լիոնիտին հանպերին, Խազմացովային շրջանի պատգամավոր բարոն Բոժեն, Արևմտյան Հայաստանի, նահանգա Արմենակ Աբրահամյան, Բարդակ Սիչյան, այլ այլև, մենք ասանք անոր նաև, որ քաղաքապետի ոստումով անդիմի մեծ 2024-ի թվականին կմտնի Պոմոցի մատիվ Ֆրանսական դիմադրության Մարգարիտ Միսակ Մանուշյան։ Մեր ոչխարություն ու նվիրնացությունների հրժմետրում ենցան Ֆրանսայով գրանպետության պատասխանություն իշխանացուներու ողմեր։ Ուրեմն, շարունակենք մեր պայքարի բարձ և ընդդեմ քայլերով, կեցել Արևմտյան Հայաստանի, Վրեժ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի ողորմդարանի պատգամավոր։ Հայոց պետականության անունով
Արևմտյան Հայաստանի անհրաժեշտության ազատագրման կերպման եզրակացման ազգային բանակի անընդհատ ըզորացման հայոց ազգային գաղափարախոսության տարածման անուն Արևմտյան Հայաստանի անհրաժեշտության ըզորացման Վստահված բոլոր խնդիրները ազգիս վիճակի բարելավման համար ձայն միջ պահպանելով եւ համարապնդելով նվիրանումով ծառայել անուն Արևմտյան Հայաստանի անհրաժեշտության Ապրել եւ գործել ազգիս համար։ Ապրել եւ գործել ազգիս համար։ Եթե թռչեմ երկումս, դու հաշվում ես երկումս։ Ադիջի։ Օրենքի ամբողջ հստության։ Օրենքի ամբողջ հստության։ Գերեզմի։ Գերեզմի։ Այժմ շնորհակալական եւ հրաժեշտի խոսքով հանդես եմ գալիս ես ներկայացնելու անցած ժամանակաշրջանի ազգային ժողովի գործունեության հաշվետվությունը։ Ազգային ժողովի պետականության ձևավորման կարևորագույն ուղերից մեկը, ուղղակի ամենակարևորը, որը դրականության ապահովման եւ արդարության ձևավորման շարժիչ ուժը, այն կայացած է մեզ հաջողվեց ուղղությունների միջոցով դրել այն որպես ժողովրդավարության առաջին իրավական։ Ընդունել են որոշումներ, օրենքներ, ինչը գործում դեր է ունեցել և ունենա պետության կայացման ամրապնդման համար, կնպաստի դիմագրավելու արտաքին մարտահրավերներին։ Ազգային ժողովում ձևավորված օրնակցել մշակող անձնաժողովի, որի անդամներն են եղել Ամենակ Աբրահամյանը, Սեդա Մելիքյանը, Սիմոն Կալոնյանը, Գյորգ Հալարուզյանը եւ ես մեր առաջին լիստը գումարել ենք 5 նոյեմբերի 2020 թվականին, որտեղ առաջարկվել քննարկվել իրեր բազմաթիվ օրնակներ, օրակարգեր, որոնք տեղ են գտել մեր պետության կայացման եւ առաջընթացի համար։ Երկրորդ գումարման 8-րդ նստաշրջանից հետո հանձնաժողովը ունեցել է 14 լիստ, որտեղ քննարկվել են օրնակներ մշակման առաջարկներ, կանոնակարգում փոփոխությունների առաջարկներ, ազգային ժողովի նիստի օրակարգերի ձևավորում։ Անցկացվել է 23 լիստ, քննարկվել են բազմաթիվ թեմաներ։ Երկրորդ գումարման ազգային ժողովը ընդհանուր առմամբ անցկացրել է 86 մշտական նիստ։ Վերջին մեկ տարվա նիստերի թեմաները նախընտրական հարցերի քննարկումներն են եղել եւ օրենսդրական կարգավորումներն ու որոշումները։ Ազգային ժողովի ներքին կանոնակարգում կատարվել են լրացումներ, փոփոխություններ, առաջարկներ եւ հաստատումներ։ Օրնագծեր մշակող հանձնաժողովը իր նիստերն քննարկում է օրնագծեր, որի ժամանակ նախագահական խորհուրդը ընդունում եւ հաստատում է հաջորդ նիստի օրակարգը։ Կազմում եւ հաստատում է ազգային ժողովի նիստի արձանագրությունները։ Որպես ազգային ժողովի նախագահ, երկրորդ գումարման, ես բարել եւ անցկացրել եմ ազգային ժողովի նիստը օգնությամբ ազգային ժողովի փոխնախագահ Սիմոն Տարոնյանի, փոխնախագահ եւ ազգային ժողովի քարտուղար Վիոլետա Ղազարոսյանի ու այն ուսների, ովքեր մշտապես մասնակցում են ազգային ժողովի նիստերին։ Այս քանը շնորհակալություն վստահության համար։ Ես, քանի որ ասեցի,
ընդրական ժողովի, ընդրական հաստաժողովի հաշպետությունը, ես ստանդարին հաշպետում կրիվեմ ընդրական հաստաժողովի աշխատանքների համար, այն բոլոր շկամիտությունների, որի արդյունքում են բոլոր այստեղ. Ազգային ժողովի կողմից հունվար 2023 թվական ձևավորվեց ընդրական հաստաժողովը մեր. Այն անմիջապես հրավիրեց է առաջին հաստաժողովի նիստը և հայտարարություն տարածեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության հեռուստատեսության էլեկտրոնային կայք հեջով Արևմտյան Հայաստանի Հանրապետության 2023 թվականի կայանալի ազգային ժողովի ընտրությունների մեկնարկի սկիզբը։ Տարածվեց թեկնածուների գրանցման հայտարարությունը, թեկնածուները պետք է գրանցեն դիմումի ձևը և ուղարկեն իրենց կենսագրությունը, այս ամենը պետք է հավաքագրվեր և հաստատվեր ընտրական հաստաժողովի կողմից, ամեն թեկնածուի անհատական քարտով։ Թեկնածուների հավաքագրման և հաստատման ցուցակները անմիջապես հրապարակվել են տարբեր լեզուներով, հեշտացնելու դիմումատուների դիմումների լրացումները։ Դիմումների ընդունումը սկսվել է 2023 թվականի փետրվարի 15-ից, վերջնաժամկետ մարտի 15-ը։ Թեկնածուների գրանցումը հաջողությամբ անմիջապես անմիջապես հետո սկսվեց ձայների հավաքագրման փուլը, ձայների հավաքագրում։ Հավաքագրվել է հատուկ ծրագրավորված մեթոդով, որը ապահովել է քաղաքացիների անձնական տվյալների լիարժեք նախտիմություն և հատուկ մեթոդով ամեն թեկնածուի համար առանձնացվել է իր համար ձայնի անհատականացում։ Ձայների հավաքագրման ամբողջ ընթացքում տեղի ունեցել Zoom հանդիպումներ։ Հանդիպումների թեմաները բազմաբնույթ են եղել, ծանոթացնելու Արևմտյան Հայաստանի Հանրապետության գործառույթներին, մի շարք փաստաթղթերի և Արևմտյան Հայաստանի իրավական և քաղաքական դաշտին։ Zoom հավելվածով կայացել են թվով 50 և ավելի հանդիպումներ։ Ընտրական հանձնաժողովը իր հավաքների ընթացքում հաստատել է բազմաթիվ դիմումներ, ընտրությունները վերաբերելի փաստաթղթեր և հաստատել թեկնածուների հավաքագրված ձայները, սկզբում էլեկտրոնային տարբերակով, այնուհետև թղթային հավաքագրման տարբերակով։ Թեկնածուների վերջական գրանցման թիվը 114 պատգամավորության թեկնածու։ Վերջնաժամկետը թեկնածուների ձայների հավաքագրման 2023 թվականի նոյեմբերի 15-ին։ Ձայների հավաքագրման արդյունքներով ստացված քվելերի քանակով հաղթահարվեց թվով 62 թեկնածուի մանդատ, որը կրկին էլեկտրոնային տարբերակով հրապարակվեց քվելերը, հաղթած թեկնածուների անունները և կայք հեջի միջոցով ընտրված վերջնական ցուցակը։ Ողջ աշխարհի հայ ժողովրդի կողմից 2023 թվականի դեկտեմբերի 15-ին ընտրական փուլի վերջնական ավարտով սկիզբ դրվեց Արևմտյան Հայաստանի 3-րդ գումարման ազգային ժողովի գործունեությանը, որի համար կրկին շնորհավորում եմ և մաղթում հաջող աշխատանքային պրոցես։ Մինչ պատգամավորների անվանացանկը թերցելը, ցանկանում եմ հատուկ շնորհակալություն հայտնել ընտրական հանձնաժողովի բոլոր անդամներին՝ Արմենակ Աբրահամյան, Սեդա Մելիքյան, Սիմոն Տարոնյան, Արման Գրիգորյան, Անդրանիկ Բերթակյան, Բենյամին Հովանիսյան, Վիոլետա Հազարոսյան։ Մեր հայրենիքի համար այս դժվարին ժամանակահատվածում մեր բոլորի ուժի և կորովի շնորհիվ մենք ընտրությունների միջոցով կայացրեցինք Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը։ Այժմ ես կընթերցեմ Արևմտյան Հայաստանի 3-րդ գումարման ազգային ժողովի պատգամավորների անունները ըստ ընտրական ցուցակի։ Վրեժ Աբրահամյան, Ժան Բազարոսյան, Արմենակ Աբրահամյան, Լիդիա Մարկոսյան, Նելի Հարությունյան, Սեդա Մելիքյան, Գայանե Թադևոսյան, Բենյամին Հովանիսյան, Սիմոն Տարոնյան, Անդրանիկ Բերթակյան, Սարգիս Ստամբուլցյան, Արման Խաչիկյան, Վարդան Սիմոնյան, Արամազ Արվակյան, Շանթ Երկաթյան, Արեգ Փիլվանկյան, Սարգիս Նարոյան, Մարգարիտ Դավթյան, Սուրեն Շահումյան, Պարուշ Շահումյան,
Arman Grigorian, Armen Khachatryan, Armen Petroyan, Hrach Yagan, Hovhannes Davtsyan, Vresh Abedjan, Nainé Sarakyan, Simon Gasparyan, Murat Surenyan, Ashot Harutsunyan, Marieta Dumikyan, Kayne Grigorian, Alejandro Dorunyan, Violeta Avayan, Arman Hakopyan, Vartan Zarenikyan, Zaluhi Khachatryan, Martiros Chakoyan, Anahit Ohanyan, Ararat Hovhannisyan, Samuel Julian, Vazgen Sisilian, Renik Avedisyan, Khachi Khaykanyan, Mirta Mark Mtsachyan, Alexander Nazaryan, Lala Astikyan, Patilia Abrahamyan, Ara Pahlevanyan, Martin Khanyan, Ruzanna Mkhitaryan, Hovhannes Manukyan, Nune Balayan, Anna Grigorian, Grigor Amirzayan, Simon Melkonyan, Khosrov Ilyozer, Armen Avdalyan, Arman Mazgertyan, Igor Gazaryan, Suzanna Vartanyan. Այսքանով շնորհավորում եմ բոլորին պատգամավորության մանդատ ստանալու և լրացնելու Արմենիան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի շարքերը։Նախագահի ընտրություն։ Ես ուզենամ, որ դուք երկա որևէ մեկը, որ ցանկանայի թեկնածությունը առաջադրել, կամ մեր թեկնածու Նելի Հարությունյան, կամ որևէ մեկը, որ ցանկություն ունի իր թեկնածությունը առաջադրել, ուզեմ։ Առաջադրել ձեզ Վաղուց։ Եթե ցայնը գուզեք, բարձրացեք ձեր ձեռքը, որպեսզի ցայնը դարձեր։ Այո։ Ես պատժամատը զրայանդ հատերում կաննեմ, հատներ բավական
նաև երկու լիազորագիր պարոն Սիմոն Մելքոնյանը։ Այժմ դա անցնենք գովազդության Իգին Նելի Արությունյանի համար որպես Արևելյան Հայաստանի Խորհրդարանի Ազգային Ժողովի պատգամավոր, ով է դեմ, ով է ձեռնաբան, ով է գող, այստեղ ներկա դիգինների նստացել է 36 ձայն, ընդհանուր քանի պատգամավոր է։ Մի խոսքով դիգիններին նստացել է մեծ ամաստություն կնշանավորել է։ հայրի զանգվածային ջարդեր և արդահեղություն։
Որոնց զոհ են գնում շուրջ 300,000 արևմտահայեր։ 1914-ից 1916 թվականներին երիտթուրքերն իրականացնում են հայերի ցեղասպանություն, որի արդյունքում արևմտյան Հայաստանը գրեթե ամբողջությամբ հայաթափվում է։ Երիտթուրքերի բարբարոսություններն այնուհետև տեղահանության պատրվակով կանանց ծերերին և երեխաներին դաժանաբար սպանում են, և եթե որոշ մասը հասել են ջագետ, այդ ամենը սոսկ ցուցադրելու համար է, որ եղել է իբր տեղահանություն, այդ ոչ ողորաց։ Ցավոք, մինչ օրս Արևմտյան Հայաստանում ապրող հայերը շարունակում են մնալ թունկ զարդի ճյուղերի լծի և ճնշման տակ։ Այսօր էլ քաղաքապետ աշխարհի աչքի առաջ շարունակվում են թուրքական իշխանությունների կողմից շարունակվող հայերի սպանդի քաղաքականությունը։ Վառ և թարմ օրինակն է 44 օրյա պատերազմը և 2023 թվականի սեպտեմբերյան դեպքերը։ Կյանքից, ապրելու իրավունքից դիտավորյալ զրկվեցին հազարավոր տղաներ։ 2020 թվականից մինչ օրս գտնվելու այն անհայտ են մնում բազում հայեր, զինվորներ, քաղաքացիական անձին։ Հայ ազգի առջև ծառացած այս և բազում խնդիրների լուծումը պահանջում է միասնականություն և համախոհվածություն։ Եվ հուսով են բարերի ընկերներ, ոչ թե լոգ բարերով կլինի այս ամենը, այլ գործով ապացուցելի։ Եվ իմ ելույթը ցանկանում եմ ավարտել հետևյալ բոլորով։ Հայրենիքներն ապրում են հայրենասիրությամբ, կործանվում դրա պակասի պատճառով։ Հայրենապաշտական դաստիարակությունը մեր քրթության հարուստն է։ Շնորհակալություն։Ունեցանք այն,
ինչ որ կա, ու շարունակական կան է։ Հարգելիներս, շարունակական կան է, չկա նման բան, եթե մենք չվիրաբանվենք, եթե մենք չսիրենք իրար, ասենք չասենք արցախցի, սյունեցի, հայաստանցի, արյունության հայաստանցի, եթե մենք նման տարբերակումները չանենք, մենք չենք ունենա այսպիսի կորուստներ, կորսյալ հայրենիքներ չենք ունենա։ Մենք շուտ ենք, մեր ազգը շուտ է տրվում օտարի հզգվոցներին, մեկս մյուսի հանդեպ ատելություններ ստեղծելնա։ Ստեղծվեց, հիմա պայքար է գնում, մենք պետք է բոլորս է պայքարել սիրո համար, եթե հայ ազգը սկսեց սիրել իրար, ունենանք միացյալ հայրենիք։ Շնորհակալություն բոլորին, ու նաև շնորհակալություն եմ հայտնում նման պատասխանատվորու աշխատանք, նման պատասխանատվորու պատգամավորի դիտոսը ընձեռնելու համար։Մենք շարունակած ենք զգալ մեր հողերեն ողբաց ու աշխարհումից փրված մեր հին ժողովրդին խորհրդավոր։ Ձեր ցեղասպանությունը անցած ավելի քան մեկ դար, սակայն պատմական թագավարություն չի իրականացված, անցյալին չեն հարելված։ Չարտի պատասխանատուներու անունները դեռևս կմնան որպես հաղթանակի նշաններ փողոցներում և քաղաքային փուլվաներում մեջ։ Մեր ականջներում են դեռ քնչեն 100 հազարավոր մեր հայրենիքներու ցայները, ովքեր ցեղասպանության ենթարկվեցան և սպանվեցան տեղահանության ճանապարհներում, կենտրոնացված և ցանկացած պետության որոշում։ Մեր վերքերը կշարունակեն առնախոսի հոգեբանական բռնությունը, որում մենք ենթարկված ենք փողոցներով քայլելիս, մեզի անխոսք դարձնեն։ Այլ երբ չի թողներ, քան ապրիլ վախից ստվերը։ Մեր առնախոսով հիշողությունը փուշիլը սերտորեն կապված այն բանի հետ, թե ինչպիսի ապագա մենք կառուցենք։ Մեր չպարարված հիշողությունը վնասված է մեր ապագային։ Ատոր համար մենք ֆնդենք հավերժվել բարությանը։ Ասպերականգնումը հնարավոր է միայն պատմական ամբողջականության վարվող պատմականության միջոցով։ Մենք շատ լավ գիտենք, որ բարդությունը, որում փորձենք առերեսվիլ, այսօր մեզ հետ է։ Իշխանությունների իրենց իշխանությունը պահպանելու համար հասարակական խիղճը ցավեցնող ցանկացած գործողություն ճնշում գործադրեն վերահսկող մեխանիզմներով, որոնք վերահսկողության տակը բահեն քաղաքացիներին վարքագիծը, անոնք նաև հսկողության տակը բահեն մարդկանց միջով սիրո կապերն իրենց հատուկ բաժիշ քաղաքականությամբ, անոնք միանթուրք ու դան հասարակությանը մեղմասին իրենց խիղճ ճանդեսելով անցյալին հետ քաշվի ցանկացող մարդկանց ցավը և ասելով «Վիանի ալ չլար, բայց եղավ»։ Մեր քայլ առաջ հանցագործություն կհամարվի, ահա թե ինչ կհասկանա մարդադատությունը։ Ճշմարտություն ընդունիր ու ճշմարտությունը սիրտ դժվար է, խոսողներու համար դժվար է և ուսողներու համար, որովհետև նման ողբերգությունը մարդկության պատմության ամենախոր վերքերեն մեկն է։ Արդարադատությունը, որում մենք դա սպասած ենք, մեզ կսպասեն, թաղված, մեղավելված ու արված է գեղեցական շենքերում նյութերը։ Մենք պետք է միասնական ըլանք, մենք պետք է վերակենդանացնենք մեր հողերեն կողված ու աշխարհում մեծ սփռված մեր ժողովրդին կորուստ բույսերը։ Կողջունեմ մեր ժողովրդի լուսավոր ու ազատ օրերի մասին ապրելու մեր հավատով։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավոր Խաչիկ Հայրանյան։ Ողջունի խոսքով կսանգնան հանդեսքա նաև Թերսինի Հան երիտասարդությունը։ Ողջունի Արևմտյան Հայաստանի Հանրապետության որպես Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմաններում գտնվող Թերսինցի Հան երիտասարդներ կճանաչենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանը։ Կցանկանանք, որ դուք հիմնակ մենք ձեզի հետ ենք մեր կյանքով և արյունով։ Կողջունենք Արևմտյան Հայաստանի Հանրապետությանը և խորհրդարանին։ Թերսինի Հան երիտասարդություն։ Հարգելի պատգամավորներ, Իգին Ցետաների ջան, Իգինների անունով, այսօր շատ կարևոր միասին հայտնվելի և հատպայինը միասին է։ Մենք որոշեցինք, միասին որոշեցինք, որ Իգին Անունյանը 5 տարվա իր մանդատը շարունակել և սկսեմ ձեզի շատ կարևոր հայրն է, շատ կարևոր պատասխանատվությունն է իրեն համար և մեզի համար։ Բայց Տիգին Արությունյանը չի գտնա բինան գտնա։ Մենք կար որպես պատգամավոր
Իդի սիգուն գայլեն իգի նախարությունյանի, իդի ոգեր կիրեն և ուժեղաստեն մեր խորուրդարանը, որբեսի մենք կարողանան ընսնիտ մեր դպադակին։ Ինչ է մեր հիմնական խնդիրը։ Որպես պարտամավոր մեր հիմնական խնդիրը ճիշտ կարգավորելն է մեր պետականություն արևմտյան հայաստանի անվտանգության մասին է խոսքը։ Մենք, եթե սա պետք է նշված լինի, մենք չի լուսադրեցինք մեր պետականությունը։ Հիմա, ինչ որ կա պատահեցավ Արցախում լուսադրել Ղարաբաղություն, Ղարաբաղի համակարգը, ճիշտ ասած, այդ քաղաքը ական սեթե սխալ կայլը մնե, բայց ադակրքիր քաղաքը մնե։ Եսեթե ինչու առնար ասան Ադաստիջանը, որ պետք է համակարգը, պետական համակարգը ուզադրել։ Եսեթե ինչու, որտեղ է այդ միտքը եկա։ Այդ միտքը եկա ձեր հողը։ Ինչու, որովհետև դու չին աջակցեցի Արմենիան Հայաստանի հայության և պետականության իրավունքները պաշտպանելու մինչև այս օրը։ Կնշանակեր, որ ցեզի նայեցին, ցեզի ուսումնասիրեցին, ամեն ինչ հետևեցին, հետո որոշեցին, մտածեցին և որոշեցին։ Մենք արդյունքը պետք է մեր Արցախի անվտանգության համակարգը ուսադրել, որպեսզի փակվի խնդիրը։ Հասկացա՞ք, նորեն հարցը ձեր կողմեն եկա, որովհետև դան ուժեր, որ վախտային, որ շարունակվի Արցախի համակարգը։ Բայց մենք ինչ ենք որոշել, մենք որոշեցինք, որ մենք չայալ ենք ապագում այդպես ձեր որոշում և որոշում մեր հայրենիքի համտեղ, որովհետև Արցախը Արևմտյան Հայաստանի մաս դիրակով։ Եվ մենք խնդիր չունենք, ես այդ խնդիր չունեցա, և իմ հրամանակիրներս հաստատեց, ես հավատուց են, այս ընդհանրապես մենք խնդիր չունենք հայտարարելու աշխարհում և թուրքական մեծություններում, որ Արցախը մեզի կպատկանի։ Եվ մենք ավելին խնդիր չունենք հավատուցելու, ներկայացնելու ամեն ինչով, որ Արցախի տարածքը հայտարարվի։ Ինչ է պատահել մեր քուրքի վրա, որ ուրիշները և օտարները որոշեցին, որ չէ, այդպես բան չի լինել։ Մենք նույնիսկ ապացուցեցինք, որ Արցախի հայության, ինչպես Արևմտյան Հայաստանի հայության, բնիկ ազգ է։ Բնիկ ազգ ասելով թե ինչ, մենք ապացուցեցինք նույնիսկ փորձագետներու միջոցով, որ Քարինդակը բեկորներով որ վերցրեցին իրենց ADN-ը 9000 տարին։ Ասենք թե այսօր մեր գնացքը, մեր գիգինները իրենց ADN-ը նվազագում 9000 տարվա ADN-ը։ Եվ մենք ապացուցեցինք, ներկայացրեցինք ինչին իմ վրա մեր քննությունը քույրերը։ Ասենք թե ինչ, դուք հիմա այստեղ եք, և այսօրվան դյանքը կազմեք, բայց ունիք ձեր մեջ այդ ամբողջ 9000-10000 տարի դյանքը ձեր ADN-ի միջոցով։ Եվ ադոր համար է, որ իր ձեր հիմնական կարգավիճակը ձեր քննությունը։ Դուք բնիկ եք այս տարածքում, և խնդիր չունիք ապացուցելու։ Մնացած թեզերը, մնացած հայտարարությունները, մնացած քաղաքականությունները ոչ մի կապ չունին մեր իրականությանը, մենք արեստանված քաղաքականությունով չի լինի շարժվում։ Մենք կշարժվենք և կաշխատենք մեր իսկական քաղաքականությունով, որ կապված է ձեր ADN-ով, ձեր մարմինի վրա, ձեր կյանքի վրա,
ձեր պատմության վրա։ Ադրաբար, մեր խորհուրդարան այստեղ, մեր խորհուրդարանի գաղափարը շատ խոր է, շատ լուրջ է։ Եվ այդ ազիմաստով է, որ մենք պիտի շարունակենք մեր պայքարը, գարգավորելով մեր պետականությունը։ Մեր պետականություն գարգավմանը ինչ կնշանակի։ Կնշանակի, որ որպես պատկանավորներ, մենք պիտի ուսումնասիրենք, վերլուծենք բոլոր խնդիրները, որ կապված են մեր ազգի հետ։ Եվ զեկույցները պիտի պատրաստեն, այո, զեկույցները պիտի պատրաստեն, եւ այդ զեկույցների վրա, որ այդ զեկույցները պատասխանները կներկայացնեն մեր ընդհանուր խնդիրներում, մենք պիտի օրենքները ձևավորենք։ Եվ այդ օրենքները ձևավորելով, մենք պիտի որոշենք այդ օրենքը համապատասխան է մեր հարցերին կամ չէ։ Եվ դուք եք մասնակցողով, ուղղակի ձևով Ադամ Խոշը շարժում է, ուղղակի ձևով։ Մենք անշուշտ բոլորս հատուկ դպրոց չկա Արմենիան Հայաստանի խորհրդարանի պատգամավոր պատրաստելու համար, այդպես դպրոց չունի։ Մենք մեզի հետ աշխատելով, միասին լինելով, մենք մեզի պիտի մեկը բուսից տիպում գայլելով օգնեն, որպեսի սովորեն։ Ես այն շատ բաներ ունիմ սովորելու ձեր կողմեն։ Եվ իմ փորձերս կտրամադրեմ ձեզի, որպեսի դու կարաս մնակ ընտանոր մեր նմանակը ինչպես պիտի իրականացնի։ Ադորաման, շուտով նորեն պիտի ավարտվեն, և քիչ մը դժվար է անշուշտ, բայց պետք է ժողովներով ավարտվեն, անձնաժողովներով ավարտվեն, որպեսի կարողանան փոխանցել մեկնությունից մեր գիտելիքները և միասին աշխատել։ Ես սովորական շարժումն է, բայց գիտեմ, որ ամիջապես չենք հասկանալ, ինչ մեծ ծրագիրն է Արևմտյան Հայաստանը, ինչու մեծ ծրագիրն է, որովհետև Արևմտյան Հայաստանը միակ ներքին աշխատանք է, արտաքին աշխատանք է։ Այդ արտաքին աշխատանքը, որ մենք պետք է ունենք մյուս պետություններին, ինչու՞, մենք չմտածենք, որ այդ երկարաժամկետի վրա միակ հանգույցն է։ Հաստելը տեսանք, ծանրան 2020-ի, 2021-ի։ Եվ մենք պետք է այդպես աշխատենք, մյուս խորհուրդարաններ ունենք, օդար խորհուրդարաններ ունենք, որպեսզի անոնքալ մեզի անդիպ է, մեզի տեսնեն, մեզի ծանոթանան, մեզի չրծեն, եվ հասկանան մեզի, ավելի ճիշտ հասկանան մեզի, մեր կուզածը ինչ է, մենք ինչ ենք ուզում, ինչու կուզենք վայր մնալ։ Այսինքն, այդ պետություններ կան և խորհուրդարաններ կան, որ դեռաբար չեն հասկանան մեզի, բայց ինչու կուզենք վայր մնալ այդ հայերը, դո զուրպ է, դո ամեն մեկը ուրիշ ուժերը բերել, դատարկիր է ուրիշ ուժերը բերել և ասկնալ, այս մենք մի քիչ ուրիշ տեսակ ենք, մենք ուզենք հայ մտալ մեր մեջ։ Այս ինչ կա, ինչ կա դատարկիր հայ մտալ, այստեղ է մեր աշխատանքը, մենք պիտի բացատրենք ինչ դատարկիր ազգ ենք և ինչու հազարավոր դարերով մեր կարողացանք պաշտպանել մեր մշակույթը, մեր ինքնությունը և մեր ամենը։ Ինչ կա մեր մեջ, որ ուրիշները չեն հասկանալ, մենք իրենց պիտի պատասխանենք։ Ինչու հայը իրեն հայկական թագավորությունը սիրել։ Ինչ կա, ինչ ունին մեր սարերը, ինչ ունին մեր անդարները, ինչ ունին մեր գետերը, մեր ձյունները, մեր քամիները, որ մենք իրենց կսիրեն։ Քամի է, ձյունը ձյուն է, աշխարհի բաց, այս մերը ուրիշը։ Ադորավա, մեր խորհուրդարանը իրեն բախտավորություն, իրեն նպատակը, իրեն առաքելությունը, այնա, որ ինքը պետք է ճիշտ ձևով ներկայացնել,
հայրը հայրությունը որպեսի դպատկերացնենք մարդու մագիր մեջ միացյալ ազգերի պատմակերպությունը մինչև մեր ներկայությունը 2005-ից մագիր մեջ հայ տեսակը չենք գիտեր ինչը ձգիկը մեր ձրենց չենք գիտեր ինչը ասպեսար հայի մտածելակերպը չենք գիտեր ինչպես կմտածենք ինչու հայությունը կարավադա է, որ մտածել մի քիչ ուրիշ ձևով, կամ թե բոլորը, կամ թե աշխարհի ներկայացուցիչները։ Այո, մենք ապացուցեցինք, որ մեր մտածելակերպը նուրբ է և մի քիչ ուրիշ։ Մեր գույնը ուրիշ է։ Եվ այդ ձևով էին և այդ մասին մի երկուս բառ վերջապոսից, այդ ձևով էին մենք հայերը մենք ունենք տոնենը լավ մարդում։ Այդ աստիճանով, որ մենք ունենք մեզի, որ այս տարի մագը հավիրեց մեզ օրը, որ մեզի մասնակցեն միջազգային դիվանագիտական համաժողովը, մագին մեջ, որ մեզի մեր ցայնը իմանան, և անշուշտ կապված ինչ, և սա պետք է իմանանք որպես խորհրդարանը, կապված մեր գենետիկ ռեսուրսները, մեր գենետիկ պատճառները, ասենք թե, ինչ է կապված, երբ մենք խոսենք գենետիկ, չենք խոսի մենակ մեր գենի մասին, դու խոսենք մեր սարենի, մեր գերտը աշխարհի, հայկական աշխարհի մասին, մենք ունենք այս հայկական աշխարհի մեջ հատուկ հարաբերությունը մեր բնությանը, մեր բնորանինը, որ մենք պետք է բացատրենք։ Ինչ որ ուզենք դու բացատրենք, ինչ որ չենք ուզենք դու բացատրենք, մենք է պետք։ Մենք ունենք ավանդական գիտելիքները։ Այո, ունենք և երիտասարդություն, որ այստեղ ներկան է, պետք է իմանա, կրնա պատահել, որ մենք ձեզի չի հացատրեցին, չի ներկայացրեցին, չի տասարաբանեցին այդ ավանդույթները, այդ ավանդական գիտելիքները։ Եվ դրանք ալ է, որ այսօր այդ գերյակ չէ, բայց դան, որ մեր մեջ գերյակ է, և բախտավոր են ձեզի փոխանցել ներկայացնելու, ինչու հայությունը, ինչի իմամ վրա նստած է, ուժը ասած է, այդ ավանդական գիտելիքների։ Եվ ունենք մշակույթի տեսակները։ Այդ մշակույթի տեսակները մինակ բարելը, քեֆը, բան չէ, ամեն մեկ մեր լեզվին մեջ մշակույթի տեսակները կա։ Մեր բարելու մեջ, մեր երաշխության մեջ մշակույթի տեսակները կա։ Բայց ինչ է մեր մշակույթը, ինչ է մեզի համար։ Մեզ երաշխները կա։ զենքերն են մեր մշակույթը։ Եվ այդ մշակույթի զենքերով մենք գրնանք ազդել ուրիշի վրա։ Ուղղակի կսել, գիտեսեք, ով, բավարարանը կապիք։ Այդ ամեն ինչը պիտի օգտագործեն մեր ազգը վերականգնելու ուժեղացնելու և ցույց տալու։ Ավասար ուրիշ հազգերում մենք խնդիր չունենք, այստեղ մրսում չկա, այս մենք մեզի ճիշտ ձևով ներկայացնենք, և Արևմտյան Հայաստանի խորհրդարանը սիրտն է ամեն ինչ առաջ տանելու բարբարոք։ Արմենակ Աբրահամյանը։ Ալգերի, այդ նրակիս
Հայաստանի նախագահ։ Մենք այսօր նաև կգնեմ հավաքվենք շատ լուրջ աշխատանքները տանելու համար և մենք կտանենք աշխատանքները միասին։ Նախագահ Ըլլադը Արևմտյան Հայաստանին բավական մեծ պատասխանատվություն է աշխարհի դիմաց։ Եվ մենք աշխատանքը ինչպես է սկսել։ Պետք է հասկանանք, որ մենք, որ 1992-ին փետրվարի վերջը մարտից դիրքը, մենք ասանք խոսալու, մենք միացանք, ես միացանք պարոն Տապևոսյանին է, Կոմոնդոսին է, ընդերենքը Ստեպանակերտից ներքևը Ավտոբեյանում դուկը իր բազանը էր, և անդեղ իրեն ներգասնեցին մեկակ ձրակիրությունը, որպեսի կարողանանք մեր զինվորները պատասխանել։ Այդ վկայությունները կան, և նույնիսկ իր էրացմանի առաջ պարոն Տարտեկոսյանը, Կոմանդոսը, ինձի իշեցնեց, որ ունի իր մոտ այդ խորոշ հաստատությունը, որ պատրաստեցին և ներգասեցին և։ Ասալ հատար կկրկրեմ, որովհետև իմացել եմ, որ ինտերնետի մեջ մանավանդ ինձ երկրափված բավական կընչնջեն իմ կենցաղությունը կամ մեկ իմ կենցաղությունից մասերը։ Այս խնդիր չէ, մեր թոշակը անվերջության ուսն է, անվերջությանով մենք պիտի նորեն կրկրենք մեր իրականությունը։ Ակցևով մենք պարոն Կոմանդոսը ինձ փոխանցեց 50-ից 55 հազարի Շուշի ազատագրումի համար։ Հետո արդեն Նորիս Ասկարյանը տեսավ ինձ և հարցուցին ինձ, որ դա մի հետ մարտակ է, Հիսուսի պայմանավորվեց է Կոմանդոսին հետ, ես մենք ասկարյանը ուղղապես, ուղղապես, մինչև կարգաժարի ազատագրումը։ Եվ ակցևով Շուշի ազատագրումից հետո և ամբողջ պատերազմի վիճակին հետո իմ կոմանդիրը, ստեկատ կոմանդիրների ժամանակ Վարչագյան Իշխանյան, և նստեցինք և ձրակիրը կազմեցինք Շուշվա հատուկները հարուս ուժերը պատրաստելու համար և Շուշվա գունդի մեջ։ Շուշիում կար երկու բազան, սենտերի կար շուշականերու բազան, և կար գունդը, մեր պետության գունդը, անդեղ նայնաց, և ասևով մենք կարգի բերետները պատրաստեցին Շուշիում։ Հետո արդեն այդպես պատմություն եղավ, որ Արցախի անժամանակ իշխանությունը չհասկացավ մեզին, և որոշեցին Շուշվա գունդը հարգելը։ Այս հիմա սա ուրիշ խնդիրն է։ Ինչ է այստեղ կարևոր։ Կարևոր է, որ մենք վերադարձանք Շուշիում 2004-2017-ը որպես Արևմտյան Հայաստան, և միացել են մի քանի զինվորներ այդ ժամանակ, հրամանատարները, միացել են Կոմիտաս Դանելյանը, Կոմիտաս Դանելյանը մեր Արգեն խորհրդի նարիրի մեկն է, որ մեր մտամբորական կիսն է Կոմիտասը, մեր Արգեն խորհրդին է, և ակցևով Վարշավայի մոտ հայտարարեցին մեր Արևմտյան Հայաստանի Արգեն խորհրդը։ Այստեղ այդ շատ կարևոր ժամանակ մենք, որովհետև մենք այն ժամանակ մար գիտեինք ինչի մասին մենք միասել ենք և ինչ ենք անում։ Որովհետև մենք այստեղ այդ շատ կարևոր չէ, մենք հայտարարեցինք մեր Արևմտյան Հայաստանի հանրության իրավունքները ազատագրված տարածքում, որ այդ ազատագրված տարածքը ուղղակի կապ չուներ Սովետ Հայաստանի մեջ։
Արցախից են չեն։ Եվ այդ սեվո աշխատեցան եւ սկսել են արդեն Երևան գալ։ Բնականաբար որ իմ սխալն է։ Կամ բնականաբար որ ճիշտ է։ Այսօր չեմ գնալ։ Բայց Երևան գալով հանդիպել եմ երկրիներ, ժողովուրդներ։ Անժամանակ պարոն Միքայել Փաշադեզյանն է ներկայացել։ Եվ ներկայացնելով Արմենիան Հայաստանի ազգային խորհուրդը եւ ինչ աշխատանքները գտանին, որոշեցին միանալ եւ այդ ձեւով 2011-ին 7 տարի առաջ ստեղծեցին Արմենիան Հայաստանի կառավարությունը։ Մեր կառավարությունը վտանգ չէ, պետք է հասկանան, չի կարող վտանգ եւ լայն դարձ։ Ասենք թե մենք գտնանք հայտարարել Փարիզից կամ ուրիշ դերից ոյերը պամ։ Բայց իմ հիմնական մեր կառավարությունը գտնվելով լավ Արցախի մեջ, մեր ընկերների միջոցով կամ Հայաստանի անդրադառնալության ասենք թե այդպես կոչված, որովհետև Հայաստանը ուրիշ Հայաստան, իսկական Հայաստանը դա դիճա Սովետ Հայաստանը, որ դարձավ մի արհեստական մի պապ, անունի մասին է խոսում, մեր ես չեմ խոսել անվանապետության մասին, անունի մասին։ Եվ այսօր հստակ է արդեն, որ Հայաստանի անվանապետություն չի ներկայացնում Հայաստան, հստակ մենք հասկացանք Արցախի բաժանով ուժերը, որովհետև Հայաստանը ամբողջական Հայաստանի մասին է։ Չի գա, ասենք թե մանավանդ եւ Արցախ արձանագրված է Հայաստանի մասին։ Հիմա մենք պետք է լսեինք անժամանակ Արցախ Հայաստան։ Ինչու՞ չէ։ Իսկ այլն անունի մասին։ Եվ այդ ձևով ոտքի կանեք դրինք նկատառավարությունը, որ բավական ակտիվ եղել, ասենք ծուրի եւ հետաքրքիր լուրջ ամզերն կային եւ բավական լուրջ աշխատանքներ արին եւ ացելով նալ եւ Դիկվանի Փաշադեզյանի միջոցով անդիպել են Սիգին Ստեփանովը, որ մեր առաջին երի Հայաստանում մեր առաջին հաղթացին է։ Եվ ացելով վերականգնեցին եւ ստեղծեցին մեր խորհուրդարանը։ Մեր խորհուրդարանը ստեղծեցին 2013-ին, մայիս 24-ին։ Բայց մինչև 2013-ը մեր պատգամավորները, որ մենք ունեինք տարբեր դերերը, արդեն հրճագակին ստեղծեցին մեր ընդհանուր իրավունքները ներկայացնելու համար։ Այդ ճակակիրը դա կրկիր է, որովհետև մագը ոյեվի չապով պորտակոզեց մեր ճակակիրը, որպեսի 2007-ին սեպտեմբերի 13-ը մագի գողմ է բնիկ ժողովրդերի իրավունքներու հայտարարությունը ոչմի։ Շատ է դա կրկիր, այն հավելությունը որ մագի է։ Վերջը ստեղծեցին խորհրդարան եւ սկսեցին ընդդիմներ եւ ազնվություններն են, որ ինտրիգների մեջ ինտրիգները սկսել ադմինտրուների ժամանակ։ Հետո պարոն Փաշադեզյանը եւ անժամանակ պարոն Դեր Սարգսյանը միացել են եւ որոշեցին ինձի որպես ընդրված նախագահ ընդրվազեի 2014-ին եւ որոշեցին ինձի հանել եւ սկսել են ընտրիկները։ Եվ մի պեստի խումպով հերացել են մեզ մեր, մեծ խումպը մնաց ինձ ետ, և մենք այդպես շավոնագեցինք մինչև երկրորդ գումարմանը։ Երկրորդ գումարմանի ժամանակ նա ընտրեցին ինձ որպես նախագահ, մանդատս շավոնագեցին, և նորեն ընտրիկները սկսել են, և նորեն որոշեցին պաշտպանել մի խումբ մեզ մեր, անժամանակ Վարշավենքը, և այդպես եղավ, որ մենք կիմացանք եւ եկանք
ինչը այսօր։ Մենք կարողացանք Բիգին Սեփանյանին վերագայնել մեր կառավարությունը եւ ոչ մեր նախագահների չափով ուժ տալ կառավարության, որպեսզի ինչը հիմա գույնա ներգրավել ինչ որ այսօր դրան ներկայացնենք։ Այդ կառավարությունը, որ Բիգին Սեփանյանը վերագրեցա, բավականաչափ աշխատանքներ ունի, մանավանդ Արցախի հանրության լավագույն ներկայացած։ Եվ այդպես կազմակերպեցին մեր Արցախի ընտանիքներում լուրջ աշխատանքները, որ այդ աշխատանքներում իմանալ կորա կարողացան մենք եւ ժողովրդականում տալել խանալ Ադրբեջանի վրա։ Մենք իմանանք ուզած, եթե բնակավայրը վարարած մեծ աճուկով, պետք է իմանանք, որ միակ մենք ենք, որ թատ կփանանք Ադրբեջանի դեմ ուղղակի։ Արցախի հայության իրավունքներով պետք կապված։ Մնացածը ինչ որ կկատարվի Եվրոպայում, Հայաստանում, միջոցառումները, հավաքները, համաժողովները, ոչ մի իրական քայլ չկա հետո Արցախի հայության իրավունքները պաշտպանելու համար։ Եթե մենք պատրաստ ենք պաշտպանել Արմենիայի ազգային հայության իրավունքները, մենք պատրաստ ենք պաշտպանել Արցախի հայության իրավունքները։ Մենք գիտենք ինչ իմանալ վրա, ինչպես եւ ուղղակի Ադրբեջանի դեմ եւ ինչի համար։ Եվրոպ դատարանը անմիջապես ընդունեց մեր կողմերը։ Այստեղ շատ կարևոր ժամանակ է, որովհետև հիմա պետք է իմանալ, մոտավորապես տարվա մեջ մոտ 25,000 կողմերը գրեթան Եվրոպայում, եթե այդ 25,000-ի իմանալ վրա մինակ 5% կընդունված է, մինակ 5%, մինակ 5% ընդունված է, այդ 5% մեջ դա Արցախի հայության մոտ։ Եվ գաբելով, որովհետև պետք է ճիշտ հասկանանք, Արմենիան Հայաստանին պետք է ճիշտ հասկանանք, մենք մեզ համար քեբալիստական քաղաքականություն կամ սովետական քաղաքականությունը իդեալ մեր պետականություն է։ Ասենք էս քեմալիստները եւ սովետները բաժնվեցին մեզ։ Մեր Հայաստանը, որ դարձավ Սովետ Հայաստանը, մենք խոսում ենք, կխոսենք այստեղ Կովկասի հայկական անվտանգության կամ Կովկասի հայկական անվտանգության մասին։ Մենք չենք խոսում ընդհանուր Հայաստանի մասին։ Այդա պետք է հաշվի առնել։ Եթե մենք խոսենք Երևանի մասին որպես մայրաքաղաք, մենք մոռանանք, որ Արմենիան Հայաստանի մայրաքաղաքը ճանաչված է եւ պիտի գտնա մատուցե ճանաչված է որպես Վարին, որպես Էրզուրում։ Այստեղ է կարևոր, այստեղ պետք է դուք տարբերություն ճիշտ հասկանաք, որ մենք երբեք չենք կտրելու, համաձայնեք ինձ, երբեք մեր պատվիրակությունները, ազգային պատվիրակությունները կամ կառավարությունը Արմենիան Հայաստանի 1920-ից ի վեր, երբեք մենք չհրաժարվեցինք մեր իրավունքներում, եւ մի պատճառ ինձ, որ Ալեքսանդրոպոլի պայմանագրով հրաժարվեցինք Սևրը, դուք հրաժարվեցիք Սևրը, բայց մենք որպես Արմենիան Հայաստանը երբեք չհրաժարվեցինք Սևրի պաշտպանելուց։ Ինչի ապացույց է, եթե կգտնեք մի պաշտոնական որոշումը, որ մենք կուզենք մեր պետականություն, մենք չենք ընդունում Սևրը, չենք ընդունում հիմնական վճիրը, Ուիլսոնի կամ եւ այլն եւ այլն։ Մեր փորձ պաստաթուղթերում Արմենիան Հայաստանի հետ կապված երբեք մենք չհրաժարվեցինք։ Ինչու՞, որովհետեւ մեր պետականությունը ճանաչվեցավ Ռուսաստանի կողմեն դեկրետով, պաշտոնական դեկրետով 1917-ի, մինչև Սևը, մինչև Կովկասի հայկական հանրապետության, որ մինակ 11,000 քառակուսի կիլոմետր ունի, եւ սա է այսօրվա Ադրբեջանի պլան ծրագիրը։ Պետք է ասեմ,
Արևմտյան Հայաստանի հանուրը դուք որպես Արևմտյան Հայաստան երբեք չհրաժարվեցի ձեր ընդհանուր եւ բոլոր իրավունքներով բայց այստեղ ընտրիկները բացայցով եւ այդ ընտրիկները գործունեն մեզ հետ այդ ընտրիկները այդ դեսակ քաղաքականություն օծի քաղաքականությունները գործունեն մեզ Որովհետև մենք գիտենք ինչ դպատակ եւ ինչպես դեպի պաշտպանում։ Եվ մեր տարածքային ամբողջականություն ենք պաշտպանում։ Ադալի չի ասում։ Մենք չենք պաշտպանում։ Մեր գործունեությունը Նախիջևան, ով կխոսի Նախիջևանի մասին։ Բայց օրով ես խոսի Արցախի մասին։ Մենք դերյակ ենք, մենք գիտենք, 4-րդ սերունդ են, 5-րդ սերունդ են 1920-ից իրերը։ Մենք գիտենք ինչ է ձուլման։ Մենք այստեղ ներկա ունենք Արևմտյան Հայաստանի ուղղակի ներկայացուցիչները, պատերազմի խնդիրներն։ Որ այսօր անունք է պատրաստել ամեն ինչով պաշտպանել Արևմտյան Հայաստանի իրավունքները։ Մենք անցել ենք ասպանություն եւ նորեն ներկա ենք մեր իրավունքները պաշտպանելու համար։ Հատորաբար այդ ամեն ինչը պետք է ճիշտ հասկանանք, ինչ կնշանակի Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահը։ Եվ անընդհատ ամբերություն, անընդհատ պայքար, անընդհատ դիմադրություն, որպեսզի չփոխեն մեր ճանապարհը, որպեսզի շարունակեն առաջ գնան եւ նորեն օգնեն սեվավորելու համար նոր խորհրդարանը, նոր կառավարությունը, նոր ամենամագարը, որպեսի շարունակել ադամագարտը եւ իրավունքները պաշտպանելու համար։ Ադորաբար Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահը ոչ միայն պատասխանատվություն ունի, ամեն օրվա ծառայությունն է, ամեն օրվա գրիպն է, ամեն օրվա թիմադրությունն է, որովհետև տարբեր դեղերից, մանավան որ հիմա ինտերնետ տարունին, տարբեր դեղերից արձակումները կստանան, տարբեր դեղերից կստանան։ Այդ թիմադրությունը դուք արունիք ձեր մեջ, ունիք, եթե այսօր ներկայիք մեր, կնշանակե որ ունիք։ Կնշանակե որ դուք պատկեր ունիք արդեն ինչ կուզեք որ լավ Հայաստանը իշմարաչ մի քանի պատգամավորները ներկայացեցին եւ խոսքը լսին միասար Հայաստան։ Միասար Հայաստան Հայաստանն է։ Եհադորաբար խնդիրը ավելի մարդավորություն եւ ռազմավորություն։ Կամ լինի, ինչպես որ կպատկերացնեին Երևանեն առաջ գնաց միացյալ Հայաստան աշխարհը միավորելու։ Կամ լինի Արևմտյան Հայաստանին շարժվեց այդ միացյալ Հայաստանը ըստ երևելու համար։ Մենք ինչ ասկացանք շուտ բանից, ադորվանից, որ եկան Շուշի, մեզի Շուշից հանեցին, մենք ասկացանք որ աստերից չի լինելու։ Մենք ասկացանք, որ մեր ճանապարհը Արևմտյան Հայաստանով։ Մենք ասկացանք, որ Արևմտյան Հայաստանովն է, որ մենք պիտի վերականգնենք մեր ամբողջական վերականգնությունը։ Եվ մենք գնանք ապացուցել։ Այսօր ներկա մեր ներկայացուցիչները, մեր պատգամավորները Արևմտյան Հայաստանից։ Կներկայացնեն ինչ, քանի միլիոն հարություն։ Ինչու թիվերը կխապեն մեզ, ինչու կգերձեն մեր ժողովրդավարական թիվերը, ինչու, ինչու կգերձեն մեր դեմոկրատիկը, ինչու կսեն, որ մենք, ասենք թե մոտ 10 միլիոն են այս աշխարհում, մենք շատ ավելի է հաշվի առնել Արևմտյան Հայաստանի մեր ժողովուրդ, հաշվի առնելով միջին արևելքի, Սուրյո, Իրաքում, իշքան հայությունն ունենք,
ad hayutyunը մենք չենք աշխատելու մինար եւ մինար ներսի հայության համար մենք ալ աշխատենք ad hayutyan համար որ դուրս տանք որ անոնք կարան ճիշտ պատկերացնեն ճիշտ հասկանան որ մենք սեն չենք զիջելու եթե մենք չենք զիջելու Արցախից ինչու պիտի զիջեն արևելյան Արցախից ով ըսավ այդպես բան հետո դուրս եկավ որ մենք Հայաստան ենք մնացած Հայաստանը ֆոկուս է իր ռեալ Հայաստան չէ այսինքն ռեալ Հայաստանը անպայման պետք է 20000 ուղղակի քառակուսի կիլոմետր ունենա սա է ասենք թե մենք պետք է մոռանանք որտեղից են մեր իրավունքները պետք է մոռանանք մեր ինքնությունը պետք է մոռանանք մեր մշակույթը պետք է մենք ամեն ինչ մոռանանք որովհետև կա ռեալ Հայաստանը եւ կա ֆոկուս հարստական Հայաստանը այդպես բան չի գա մենք չենք մոռանալու ոչ մի նա չենք մոռանալու մենք պիտի առաջ գնանք ուժեղացնենք տարածենք ամեն ինչ ունենք որպեսզի հայությունը իր արմատները վերականգնի այդ ամբողջ հայությունը դուրս իջնի եւ գաղափացությունը ներածողված ներգաղափամարները որ երկուս է կան գաղափացություն որ մենք այդ հայությունը քնուխ պետք ապի դեսես դեսես քնուխ ընդալով անիշավես նշանի դարձ ժողովրդական իմաստը այո նախագահ նշանի դարձ մեծ պատասխանատվություն բայց խնդիր չէ որովհետև մենք անցել ենք մենք մի քանի անգամ վիրավորվեցինք, մի քանի անգամ գրվեցինք նպատակասներու համար, մենք գիտենք ինչքան դժվար է, այլոր համար նախագահ ոյևէ չափով, ինքնըվիրված է իր առաքելության, իր ծառայության, չի գրնա ուրիշ բան գրնա, ուրիշ շահերը բացի մեր երկրում, ուրիշ շահերը չունենք մենք ուզենք ամենեն լավը հայության համար ամենեն լավը դժվար է հասկանալ որն է ադոր համար ունին խորհուրդը շարունակ մենք դիսկուսինք հիմա մենք ունենք 50 պատգամավորներ ներկա կնշանակել որ 12 պատգամավորները պատսակ են ոչ միազորություն դնի ոչ մի բան վերելին կնշանակել որ ձեր միազորությունները դադարեցվեցին այո ես կարաչարկեմ մեր ընկերներին գործընկերներին նա կոտեկայի սապարություններով ճանապարհեք Հարուն Աբրամյանին որովհետև ես Վարդանի դադարեցին այդ միազորությունները Ամեն դիշանակի որ բավական ժամանակ ժամանել է
Պատրաստ են օրենք բարայելու, խնդիր չի կա, ես մեր ժողովուրդը ընդունեց ինձի որպես պատգամավոր, եւ որպես պատգամավոր պիտի շարունակեմ իմ բարեկամությունս, այստեղ շնչում։ Ադորամատ, մենք այսօր միասին ենք ընդունելու համար նոր նախագահը եւ դեռ հաստատ Ընդհանրապես մեր թեկնածությունը ըստ մենք տվեցինք ձեզի մեր ողջարանը օգոստոսը, մինչև օգոստոսը սեպտեմբերը անժամանակները տվեցինք և մենք ունեցել ենք երկու թեկնածու։ Ունեցել ենք առաջին թեկնածու դիգին Սեպտամերիկյան, երկրորդ թեկնածու ունեցան դիգին Լիդիա Մարդասյան։ Մենք դիտի անցնենք հիմա, բամբանում էի կսելու։ Ես վաղուց եմ հրաժարական տվել, կասի հանգարովի նախական, այո, ես մարդվայ։ Երեք օր առաջ ես տվել։ Երեք օր առաջ Տիկին Սեդամելիքյանը իր ես հիմա չկամ պատրաստուի ներողություն նախագահի թեկնածուից հանձնաժողովին ես չկամ։ Լսեցեք, հիմա լսեցեք։ Հիմա դիտի անցնենք մեր մնաց դիգին Լիդիա Մարգոսյանը, որ պատգամավոր է, դիտի անցնենք դիգին Լիդիա Մարգոսյանի ընդրության։ Հիմա, պատրաստ են սկայպով։ Սկայպով արդեն վաղուց կարծես թե իրենք պատրաստ էին, քանի որ լավ չի լսվել։ Հարգելիներս, հիմա կարծում եմ, որ ես որ մոտիկ եմ նստած, ձայնը լսում եմ։ Այժմ անցնում ենք իրին նախագահի ֆունկցիոնը, միակ թեկնածուն, որ մեզ մոտ այսօր կա որպես թեկնածու, դա իրին Լիզիա Մարգոսյանն է։ Ուստի հիմա մենք քվեները, այսինքն և դավիճի և ձեր բոլորի տված քվեները պետք է հաշվենք և ընթացած արդեն կասենք ինչ ձայնի հարաբերակցությամբ ինչպես անցավ ընտրությունը։ Դուք բոլորը ավելի շուտ էիք դրել, ներող կլինեք, որովհետև չկարողացանք ապահովել բարձրախոսը, հավանաբար համակարգիչից էր, որ բարձր ընդրում ձայնը, քանի որ դավիճում խոսում էին պարոն նախագահը և մեր պատգամավորները նաև, ներողություն եք խնդրում ձայնի համար, այս պահին արդեն անցկացնելու են ընտրությունները դավիճում։ Ձեզ նաև ես բոլորին գրացնելը կհաշվեմ միանշանակ, որովհետև դուք արդեն առանց ձեզ դիմելու ես ուղղակի ասեցի, որ այո նշեք ձեր ձայները, որ ես իմանամ ովքեր են ներկա, հաշվելով, դուք բոլորը սկսեցիք դրել, որ նախագահի հնդում։ Եղա, ես դիմեմ ձեզի, դիգին Լիդիա Մարգոսյանին ընդունելու համար, ով է դեմ։ Ձեր գաբա։ Ով է դեմ։ Ձեր գաբա։ Երկուար։ Երեք կարծեր գաբա։ Երեք կարծ չորսա։ Հինգ կարծեր գաբա։ Ով է գոմ։ Ձեր նավար, դեմ չի կար, ձերո դեմ,
45 հատ ցայն ունեցել է Սպասելի Լիգին Լիդիա Մարկոսյան, որպես երկա Արմենիա Հայաստանի Հանրապետության նախագահ։ Շնորհակալություն։ Ժողովուրդ։
ան ժամանցների իրավունքներու պաշտպանության, հո դարածքին վրա, որ երրորդի կասպիս ծովի ապերեն մինչև սև և մինչև կրական զովերը, այս համացիրեն ներս մեր ազգին երկար մարտամյա պատմության մեջ հայոց իրենց հողերուն կա ունեցած իրավունքներուն ամբողջականությունը, որ պիտի ընդգրկվի ոչ թե մասամբ, ոչ թե այլ մեր տարածքներուն շարունակական մասնատման վերացումով, իմ պաշտոնաշրջանս պիտի հատկացվի այդ ազգի ամնաժանապատվության վերաստապման, շարունակելով Արևմտյան Հայաստանի առաջին ընդրված նահագահ պարոն Արմենակ Աբրահամյանի հիմնած ազգային վերահսկության գործը։ Անկողմ դեպքում իմ առաջին մտածումս գրուղի ամենայն առաջ Թեդի Քրափյան Արևմտյան Հայաստանի մեր բոլոր հայրենակիցներուն, Թեդի մեր քիզարդ քաղաքացիներուն և պատգամավորներուն, որոնք հակառակ ճնշումներուն և ցեղապաշտպանության կպայքարին մեր պատենական հողերին վրա, հոյադրելու իրենց իրավունքին համար և հարցը կբախեն մեր ազգային խոշը։ Ուզեմ իրենց ասել, որ իրենք մինակչեն, լրտված իրենց պաղթին, և որ Արևմտյան Հայաստանը հիշելով իր կարևոր պատմությունը, յոթերորդ ազգերու դոգմանձարին անմալը, պիտի շարունակե վկայացնել աշխարհը, ադանալե սրնալու իր մարտիրոսության մինչև պայքարի իր օրինավոր պաշտպանության համար։ Այն ժամանակ, երբ մեր ազգը նանգնածի ցեղասպանական ձեռքի նոր փուլիմ առջև, որը սկսած է 1894-ին և այժմ գահարված է Արցախի մեր բնիկ բնակչությունը, պայքարի մեջ պիտի համտեսանա կառավարության կորունելությունը։ Պայքար իրավական, թիմանակետական, մշակութային, հերթական և ռազմական, մարզերը ներս, որպեսզի վերջնականապես դիրարվի հայ ազգի ինքնորոշման իրավունքը, համացայն այն բոլոր օրինական իրավունքներուն հայրուր դարի առաջ ցեղ բերված հայ ազգային բարձրության նոմե նորին քերազանցություն գողոսնումբարի հովանակությամբ։ Որպես հետևանք այս պատկաններուն և այդ ազգի դարավանքներով վրա վերջնական միջամտությունը հունվար 19-ին մեր անդախության օրը, հետագա պայքարներեն այն որդը մրդի իրավական մարզեր ներս պիտի գայանա իրարելով մեր վերջնական ջանսված բոլոր իրավունքները լիակատար ինքնիշխանության իրարելու Սերի Տաշնակին և նախակալությունի իրավարային ուժերին հանդածները, ինչպես նաև Արևմտյան Հայաստանի կողմեն միջազգային անդամներուն և մասնավորապես մարդու իրավունքներու եվրոպական կադարային ներկայացված այսերը։ Արևմտյան Հայաստանի ներկայություն ու աստեցությունը միջազգային մակարդակին վրա և մասնավորապես միջազգային գազմագերպություններեն և Միացյալ Ազգերու համակարգեր ներս պիտի համրաբնդրի թիվանագիտական մարմինի կորձնելությամբ։ Մշակութային պայքարը պիտի գայանա մեր ավանդական կիդերիքներու տարածման և փոխանցման, նաև մեր մշակութային արդահայտություններուն ու մեր բանահայտության մեջ իսկ դրդությունը պիտի հայտարարե հոգին նոր սերունդներուն մոտ։ Վերջապես, մարդական պայքարը պիտի մրդի
մեր ողջինելուն ողմեք, անոնք պիտի շատնակեն ինենց նախնիկներուն կործը, որոնք ինգան մարդիշտաշտին վրա, պաշտպանելու համար ինենց հայրենիքի և աշխարհի ազատությունը։ Ներկա իրադարձությունները ցույց տան, որ երազանք ելա Արևմտյան Հայաստանը դարձել է չորշաբթելի իրականություն, հնորի մինչև այսօր իր վրհած պայքարին։ Այս իրողությունը նվեց մազը, որ իր պաշտոնական կյանքին մեջ հրադարագե Արևմտյան Հայաստանի ամբողջ իրավական թղթածառը։ Այսօր Արևմտյան Հայաստանի իրականությունը գնդրոծվի որպես օրինագելի արժեք բազմաթիվ միջոցներու կողմէ, որոնք անոր մեջ կտեսնեն ինքնորոշման իրավունքի միրարումը իրենց ազգային վերականգնման, փորձ վնստացքին և պետական ծառայության։ Այս իրականությունը գովանդի շատ մհամանձներու և մերություններու կողմէ, որոնք գլոշունեն Արևմտյան Հայաստանի զավակներուն ծովհատերությունը, որպեսի աշխարհի մեջ հաղթեն ազատությունը ու խաղաղությունը։ Ի վերջո, այս իրողությունը վաղը թույլ դիտի դա վերածքի վերածնունքին իր վավենական կողմին վրա, որուն շրջակիցը նհամապատասխանե Արևմտյան Հայաստանի դեպքին։ Բայց այս իրողությունը պայմանավորված է հայրենասիրական հռամայական ամբով, առանց որուն մեր հավաքական ապագան լինի անհի։ Այս խամբը հայրենիքը սիրելն է ամեն հանեհատին, առուր ապշեցուցիչ ժառանգության մեջ մեր ժողովրդը անոր սրբազան բնական վայրերուն վրա ձյանալը, որոնք Գերգավին Արարատ լեռնեն մինչև Բանալիջը ու մեզ գտնգրմեն Մայրամուտի շարացուցիչ ջրանարկույն շորերուն։ Այս իրողությունը պայմանավորված է նաև եղբայրասիրություն, կյանք, որուն շնորհիվ հայ ազգը պիտի վերածվի Արևմտյան Հայաստանի սրդին մեջ, հոն ուր աշխարհը ստեղծված է, ուր մեր ապագան սերունդները դանշված և սահմանված են հավերժ ապրելու։ Մեր պետակչությունը կշարունակի ընդառվիր դրակրված ճնշումներու, սակայն կհարադևի միլիոններով ավիրքրավ Արևմտյան Հայաստանի մեջ և վճռված է բախտել իր ինքնությունը։ Մեր բնակչությունը նշանակի ընդառնել բռնից ցուրման դրակրիմը, զինք ստիպելով, որ ակսորդի և այդ դրակրությունը կգերի ավելի քան 100 տարիների մեջ։ Սակայն այն հետքեր է ավելի կիդացի, վերատացի անշեշտության տեղի բավերական կողը, որ լեսի կոյադև է և բախտան է իր ջինային բաշակներն ու կիրելիքները։ Մեր բնակչությունը գշարունակե ենթարկվել բռնի բնակչնշման ձրակրիմը, սակայն դոկորված է թիմացության ոգիով ուստի մեր լեռներու մեջ մեր գործիները ներկայիս գշարունակեն պայքարը, ինչպես երեք իրենց նախորդները, որոնք զոհագուշված էին Արևելյան լեգիոնի մեջ։ Երեք այն ազգը հազված է մեզ երեխին գիտակցությունը, մեր ողջիներուն մեջ
atât spați stimatruciun bochin. Ais des, arăt median haiastani, adiaman, caracă, zânați, nisat, manușian, boroșet, azadacter, fransan, ghef, așhari, jomur, meră, barbaros, neru, părnac, cuturciunen. Ais, aba caracagan, chizad, martigin, miai, deslagan, meș, harare, azad, așhari, meș. Am ingat babut așin vra, vorbesi aș hali date askeru, mășarut meru, ierkeru, ierbareru, pazmaza dunciună, cearunare uzei mez. Hahamutian ais deslagană, unutian unii ier, tur șapeli, tațade, niciascain, hahamutian mai manacri, ceva șapo, որ սևրի հաղաղության աշնանիրն է։ Ազալին արվուկսանին միջանսկային երաբունքը գարմունակած է ուստի արեմեջան Հայաստանը, ոչ մեկ կիլո բիլի չեղի հայ ասկին հանդել, հատուցման և արկարության բայմանակրեն վրված միջանսկային իրաբունքին Հաղաղության դաշնագիր, որ պապակի պողարիներ սևրի հայտ, Հաղաղության դաշնագիրը արևմտյան Հայաստանի կողմ է լիլի նգարգի, ոչ միայն որպես դրոթգործ մեր տարածքները կամ ձերում, այլ նաև որպես հայ ասկային պատկերակության կողմ է ձերբերված հայ ասկի իրավունքներուտեր, լգտի և անպատտատատեր հարցանում։ Մեր գրությունը կրախման ձրակի մերծնտարը վազի։ Սագան անգասկած դմնա 1920-ին մեզ դերություններու որմեր ճանաշված բերությունը։ Ինչպես Հրանսան գաված մնաց միայն որոշ ադենը, նույնպես ալ Արևմտյան Հայաստանի գրաված վիճակը լիգի դեմե մի այն բախմը պատմության մեջ։ Հայ ասկի բնի այսօր Արևմտյան Հայաստանեն նաև Արցախի բնակչության բնի այսօրը նույնպես լիգի դեմե մի այն բախմը պատմության մեջ։ Հայ ասկի օրինական իրավունքներուն երաշխավորը անտիսացող Արևմտյան Հայաստանի պետական գարնցին չորջ ասկային վերագացմագորումը պրկության միակ ճանավարն է, իր միջասկային նորեն ճանսված իրավունքներուն կիտակսող բնակչության համար։ Այս հետակա պայքարներն դիտի ձենի մեր ասկին վերածնունդը, իր բաբենական հողին վրա։ Հայրենիքին և մեր ասկին սերը, որ առաջնորդի մեր պայքարը։ Գեծ է, ազատ, ինքնիշխան և անգախ Արևմտյան Հայաստանի անհրաժեշտությունը։ Ես
մեր անունով, մեր խորհրդարանի անունով, մեր ընկերներով, որ կգնանք մենք, մենք ձեզ շնորհակալություն ենք հայտնելու, որ առաքելությունը եւ ձեր աշխատանքները իմանալու Simon Daronian, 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 Daronian,
Յոշնաշխատի, որտեși ուղագիծ է որ Արմենիան Հայաստանի եւ հայության եւ Արմենիան Հայաստանի հետո պատկանավորները շարունակեն Արմենիան Հայաստանի իրավունքները պաշտպանելու համար ես կարծեմ որ բոլորը համաձայն են որ մենք ողջունում բարի շրջանաշանը դարձ Սիմոն Ջարոնի Որովհետև Արմենիան Հայաստանը հուսափել ձեր մեջից
Քրիշանակը ասածը խոսած է ոչ ես։ Հիմա լսեք ինձ, որը կամ չեք։ Գրնակ ասախի հավը ամերքը է։ Հիմա գրնակ ադա երբոն սերմութը մերո հետ, չորոր սեր ինգերո սերմութի հետո ասախի հավը չի ուզում, չեք ուզում։ Գրնակ, այս կիրականության մենքը մինչև այս որ ուզում ենք։ Այս է, անցել է 110 տարի, և նոր է Արմենիա Հայաստանի համը մեր մեջը մտքան։ Իմանալով, որ Արմենիա Հայաստանի տարածքում միլիոն հայություն է գալիս, մենք գրնանք չէ ազգնալ մեր ազգանունը միշտ։ Սենտե, աշուշ կշորագենք Արսախի այութան իրավորդները պաշպանում, այս այսօր այսօր Արսախում շատ կիչ է, Սենտե, այս Արեմբերյան Հայաստան է, լիկ է, ամենտ է, ադոլավար մենք ունիք այստեղ իրական վիճակը, որ պիտի աշխատ։ Այսօր բան մետք է աշվարնենք, որովեր եք կոսը երետարվանք։ Մարավանք այս տարի, որովեր եմ ինչ պես որկե տեսնանք, այս տարի բոլոր բենիտյուները, մերալիալ արևան բենիտյուները, ադամները արդեն չեք կիրեն ինչ պատայասան, ադես երկար մենք այստեր մտածելու պանունեի այսօր, բաղան ամարջ, որով էլ է մենք կգտներինք ամիջապես մտանիք, ինչպես որպես էր իմ համանատարս մանին աստարվեր։ Այո, Սյունիքը, Սեմանը, Վարպենիսը, Հավուշը, ամիջապես ուղտրին դտանք։ Եթե մենք այս որիները որոտոց տեղը, մենք չի ասկեցան կարիրականություն, անջամանակ մենք պիտովիստենք, անջամանակ մենք գերծենք սուտենք, խապում ենք մեզ։ Այս մենք Արմենիան Հայաստանի պողոտարանի պատկանավորները, և իմ ասեք, իմ իմնավորեն հապակա կարավանությունը պատ խնդիրներությունը ամիջապես ամիջապես։ Նորեն կուզեի շնորհակալությունը արդեր եշորավորեն Լիգին նախարարան։ որը տրկին ձեր աղջև երդվեց
Եվ ստանձնեց սահմանադրության պատասխանատուի իր դերը։ Ես շատ բոլորիդ շնորհակալություն եմ հայտնում մասնակցության համար։ Մենք վաղ շարունակելու ենք կրկին նույն ժամին, ժամը 1-ին, 21:01-24 թվական։ Շարունակելու ենք մեր գործը, որպեսզի մեր նախագահը, ընտրված Նուրնբեր նախագահը, իր ծրագիրը ներկայացնի ձեզ բոլորին։ Նաև ես պետք է ներկայացնեմ 6-ամսյա իմ ռազմավարությունը, թե ինչ ենք անելու մենք բոլորս միասին։ Այսօր այսքանը, շնորհակալություն բոլորի մասնակցության համար, նաև